Այո։ Մենք հաստեկներ քաղաքական իրավիճակին դիգեսան տարուց ավելի արդեն անցել է, ինչ իրավիճակ է, ինչպես է գնահատում ներկայիս իրավիճակը։ Գիտեք, ձեր առաջին հարցին մեր պատասխանը, գոնե իմ պատասխանը, այսպես չընդհանրացնեմ, որտեղ Անուշակյանը հարցերիք ունենա, այսպես այն մասնիկներն են, որ բնութագրում են հենց այսօրվա, Հայաստանի այսօրվա ներքաղաքական իրավիճակը։ Ի սկզբանե ներքաղաքական կյանքը Հայաստանում աղավաղվեց, դուրս եկավ քաղաքական գործընթացների տրամաբանությունից, անունը դրեցին ժողովրդի իշխանություն, իրականում տեղի ունեցավ բոլորովին այլ աշխարհաքաղաքական հանձնարարական իրականություն դարձավ, և այսօրվա ներքաղաքական կյանքը հենց այդ աշխարհաքաղաքական հանձնարարականի տրամաբանությամբ է ընթանում է, որովհետև մենք տեսնում ենք, թե ինչպես է խորհրդարանը աշխատում, օրենսդիր մարմինը, ինչ անլուրջ վերաբերմունք ունի իր իսկ մեծամասնություն քաղաքական ուժի ներկայացրած այս կամ այն տեխնացուի հանդեպ, երբ որ ընտրում են տեխնացուին, հրավիրում են ազգային ժողով, հարցեր են տալիս, ՎԴՀ-ի տեխնացուի մասին է խոսքը, հետո իրենք էլ չեն քվեարկում և տեխնացուն իրենց իսկ տեխնացուն չի անցնում։ Ես էլի եմ գրկնում, ինչ որ առաջին հարցին պատասխաններից ասեցի, սրանք պատահական բաներ չեն, այս կարգի քայլերը նպատակաուղված տանում են մեկ կետի, տանում են Հայաստանի քաղաքական կյանքը, Հայաստանի արտաքին և ներքին քաղաքական գործընթացները աղավաղելուն, անլրջացնելուն, որպիսի հարմար պահի այդ անլուրջ գործընթացների արդյունքում ստեղծվի այնպիսի իրավիճակ, որ իշխանությունը հայտարարի, որ ինքը չի կարողանում համարժեք տիրապետել իրավիճակին, և դրա պատճառով ԱՍՍ բաները եղան, օրինակ դրա պատճառով գուցե Աստված մի արասե սահմանին լայնածավալ ինչ-որ գործողություն սկսվեց, դրա պատճառով Աստված մի արասե քաղաքացիական ինչ-որ բռնկում տեղի ունեցավ, ասենք Քոչարյանի կողմնակիցների և այսպես իշխանության կողմնակիցների միջև, ես օրինակներ եմ թվարկում։ Ես կարծում եմ, սրանք կոնկրետ քայլեր են, կոնկրետ ծրագրեր, որպիսի Հայաստանում ապակայունացնող իրավիճակ ստեղծվի, որպիսի իշխանությունը զավթած, իշխանության եկած Նիկոլ Փաշինյանը իրականացնի այն հանձնարարականները, որոնց համար ինքը եկել է իշխանության։ Եթե թույլ տաք, ուղղակի ընդհանրացնելով, չստացի, որ շատ եմ խոսում, պարոն Արշակյան, եթե ասենք, ուղղակի ընդհանրացնելով ուզում եմ ասել, որ այո, հենց կոնկրետ օրենսդրական նախաձեռնություններ, կոնկրետ կոնվենցիաների վավերացումներ, կոնկրետ այսպես հարցակումներ սահմանադրական դատարանի վրա, սրանք այսպես թվում է, թե տեղային նշանակության գործողություններ են, բայց իրականում սրանք շատ լուրջ ծրագրված, լուրջ կենտրոններում ծրագրված գործողություններ են, որպիսի տխրահարճակ Ստամբոլյան կոնվենցիան վավերացնել, որպիսի սահմանադրական դատարանում ինչ-որ աժոտաս ստեղծվի, ինչը չի տեղի ունենում բարեբախտաբար, որպիսի կառավարության ներսում աժոտաս ստեղծվի, որպիսի օրենսդիր մարմնում աժոտաս ստեղծվի, այսինքն ո՞նց է արվում ապակայունացնել երկրում արտաքին և ներքին քաղաքական իրավիճակը, ամփոփելով ասեմ, որպիսի այն խնդիրը, այն հանձնարարականը, որը ունի Նիկոլ Փաշինյանը, իրականացվի, գիտեք, որևէ մեկը չհասկանա, չկռահի այդ պահին, որ այ սա պիտի աներ ինքը, բայց բնականաբար մենք մտածող հասարակություն ունենք, ադեկվատ հասարակություն ունենք, մենք ունենք քաղաքական ուժեր և քաղաքական գործիչներ, որոնք այս ամեն ինչը տեսնում են, և այսօրվա իմ հայտարարությունը նույնպես ահազանգ դիտարկեք, որպեսզի հասարակությունը լինի աչալուրջ, ուշադիր, որովհետև մեզ շատ խութեր են սպասվում, շատ վտանգներ են դեռ սպասվում, և եթե մենք այս իշ կառավարության, այս իշխանության ձեռքը չբռնենք, ես վախենամ, որ այդ ներխուժումները լինեն ոչ միայն նախագահական, լինեն մեր ընտանիքներ համապատասխան օրենքներով և կոնվենցիաներով, լինեն եղբայրասպան գործողություններ, ես չեմ չափազանցնում ամենևին, որովհետև գործընթացը իմ վերլուծությունների արդյունքում տանում է սրան։ Իսկ կոնվենցիայի ինչ ռիսկեր եք տեսնում։ Կոնվենցիայի գուցե, Վանո Շակյան, դուք այդ հարցին պատասխանեք, կպատասխանեմ սիրով ձեր հարցին, կոնվենցիայի